Ի՞նչ կասեք Փաշինյանին դուք, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Փաշինյանին չեմ պատկերացնում, երևի այդ պահին չես գտնելու խոսքեր, որ ասես, բայց լիքը դժգոհություն կա։ Պրոստը պիտի իրան հավաքես մի ինչ-որ սենց համառոտ ինչ-որ նախադասության մեջ, որ կարողանաս այդ ամեն ինչը արտահայտես մի նախադասության մեջ։ Հա, արդեն ինչ արել արել է, այդ բողոքը երկրին ա վերաբերվում, որ բազմաթիվ երիտասարդ տղաներ գնացին կորան անիմաստ, ամենամեծ բողոքը դա է, մնացածն էլ շարունակվում է նույն ձևի, արդեն չգիտեմ, էլ դրանից հետո մնացած արդեն մանրուքներ են երևում։ Դե շատ ունեմ, բայց որ մեկն ասեմ, այնքան կա։ Ես չեմ ճանաչում նրան։ Նրա օրոք ես ինչ լավ բան եմ տեսել, որ գով է։ Թոշակն են բարձրացնի, աշխատավարձը բարձր, ամեն ինչը թանկացել է, բայց էլի թոշակը նույնն է։ 36 հազար եմ ստանում, 36 հազարով ոնց ապրես։ Ես էլ հավաքարար չանեմ։ Ես 36 հազար ինչ փող ա, վարձը տամ, թե ուտեմ, թե ինչ անեմ։ Նրանով ինչ կարելի արած, ոչ մի բան, ոչ մի բան։ Չեմ էլ իմանում ոնց խոսես։ Չէի ասի ոչ մի բան։ Առայժմ ապրում են մարդիկ, ճիշտ է, շատերն են դժգոհ, բայց թե դե ապրում են, համ դժգոհում են, համ էլ ապրում են։ Դե շատ սխալ էլի ինքը ղեկավարեց Հայաստանը։